պանության եւ կազմակերպության մեջ եւ ամեն ինչի, բայց հա, հիմա կավելա պատանեմ, բայց եւ նաեւ կա վատ կողմը, եւ նաեւ վատը կա, այսինքն երկու մեկ մեդալի երկու կողմն է հրեան, նույնը հայն է, այս մասին էլ կսեմ, այդեւ նույնը հայ է մեր կյանքում, նույնը պարսիկը, ռուսը եւ այլը, բայց հիմա կոնկրետ Ես ակու կանոթած բանկ են խանգարել, պարոն պապյան։ Հա, քիչ հայեր կան աշխարհում, որ այդքան հայեն ոնց որ ես, որովհետև շատերը չեն կարող իմ գենը, ես չեմ ասում նախներս, որովհետև 10000 տարի առաջ բա գենը, որ ամերիկյան կազմակերպությունը ուսումնասիրելա, ես իմանա այս թեման կբացվեի կբերե իրանց լաբորատոր ուսումնասիրությունը եւ քարտեզը, այն գենը, որից ես սերում եմ 10000 տարի առաջ արդեն եղել է հարավային Զանգեզուրում։ Հարավային Զանգեզուրում եւ 10000 տարի այդտեղից չի շարժվել որևէ տեղ։ Այսինքն ես առնվազն 10000 տարվա հայ եմ։ Տարբերություն շատերի, հա, ի տարբերություն շատերի, որոնք չգիտեն իրանք 300 տարի առաջ, 400 տարի առաջ իրանք ով են եղել։ Բայց այստեղ ես չեմ ընդունում նման, գիտեք, անաստաբուժական մոտեցումները, որ ոնց որ ասեմ, այս շունը մաքուր ծակում ունի, իմ համար հայը դա համոզում է, դա գաղափար է, ոչ թե ծակումը։ Ենթադրենք մեկը 500 տարի առաջ քրդական ինչ որ արյուն ա ունեցել, բայց այսօր ինքը հայից հայա կամ հակառակը, ես մի քանի օր առաջ բանը ուսումն նայում էի, տարբեր փաստաթղթեր էի նայում, եւ բանը այ ազգանն մոռացա այդ գերմանացին, որը հայկական հետախուզության ու հակահետախուզության հիմնադիրն ա եղել առաջին հանրապետությունում։ Այո, Շեյով էր, մոռացա, հեսա հիշեմ, Ալեքսանդր Միկայել, Շոմերը, Շտոմերը եւ այլն, հիմա ես առ, բայց ասածս ո՞նա, այդ գերմանացին հայկականությունը որ գրել է կորա, այո, այդ գերմանացին, այո, շատ ավելի բան ա արել հայերի համար, քան շատ հայեր, որտեւ ինքը Սարդարաբատում ա կրվել, ինքը հրետանավոր ա եղել, ինքը հայկական հետախուզություն ու հակահետախուզություն ա, այնպես որ ինձ համար կարևորը մարդու ծակումը չի, այլ նրա կատարած դերակատարությունը։ Հիմա լիքը հայեր կան ծակումով կամ ազգանունով հայեր կան, որոնց ամաչում ես, որ հայ են, մեկ, երկրորդը իրենք այնքան հակահայաստանյան գործունեություն են ծավալում եւ հակահայկական, որ ավելի լավ հայ չլինեն։ Հետևաբար ցանկացած մարդու արժեքը գնահատելու համար պիտի որոշես նրա կատարած աշխատանքը, ասում է ծառը պտուղից է իմացվում, մարդը իր արածից է դա, բայց ես արդեն ասացի, եթե ես պետքա կարամ թուղթը ցույց տալ, որ ես 10000 տարվա հայ եմ, զտարյուն Զանգեզուրից։ Նոնե Մանուկյանը հիշեցրել է Շնեյուր ազգանունը, գերմանացի։ Հա, Շնեյուր, այ ճիշտ է, հա։ Դա գերմանացի շատ բան արել եւ եղել են։ Հիմա Զինևիչը, որը Ղարաբաղի բանն էր, շտաբի պետն էր, որի հետ մենք Աղվանստանում են կրվել, Անատոլի Զինևիչը, այդ մարդուն մոռացել են, որ այսպես Բելարուսա հրյա այսպես ծակումով մարդ էր, չգիտենք, հենա Զինևիչը չլներ Ղարաբաղում շտաբի պետը, տեսնեմ են ինքնուսուց բաներն էին, ֆիդաներն էին այդ բանակը ղեկավարելու, պրոֆեսիոնալ, ինքը 40-րդ բանակի օպերատիվ արության պետներ է եւ եկավ սարերում կրված փորձով դրեց։ Այդ մարդը հայ չի։ Այո։ Իմ ասել, որ ինչա Զինևիչը քիչ բան արել կամ պակաս արել ինչ որ մի հայից։ Էս ի՞նչ նախնադարյան մոտեցում է։ Մենք հայերս բանում անգամ միջին դարերում նման մոտեցում չենք ունեցել։ Մեր համար հետեւյալն է եղել։ Դու եկար Հայաստան, դարար հայ քրիստոնյա, այժմ կրոնական մոտեցումներ էլի։ Դարար հայ քրիստոնյա, երկրին ծառայում ես, երկրի համար ապրում ես, վերջացավ, դու հայ ես։ Եվ հակառակը, դու գնացիր Բյուզանդիա, ընդունեցիր օրթոդոքս հավատը, դու բյուզանդացի ես այլևս։ Ի վերջո հայոց պետականությունը ով քանդեց։ Հայկական ցակումով բյուզանդական թագավորները կամ բաները, Աբդուլ Համիդի մասին են խոսում։ Աբդուլ Համիդը մոր կողմից հայ էր։ Մայրը հայ էր, այո, ամենադաժան մարտասպանը ինքն էր։ Եվ հետո ներողություն բանդը հիշեցնեմ, Սերգեյ Կուրեյանը, Կուրգինյանը կա Մոսկվայում, կամ այն մյուս Մոսկվայի քաղաքային հայերը, որոնք որ Հայաստանի դեմ գխոսին, այդ այ հայը։ Այս դա է, խնդիրը այն է, որ
մենք ես գիտեմ նաև բանը, մեր Գյումրիում կար թատերագետ եւ լրագրող Ստանիսլավ Գադաճը, անուն ազգանունը։ Ղարաբաղի շարժմանը շատ բան արեց մարդը։ Շատ ակտիվ եւ իրեն եւ հայերեն շատ մաքուր գխոսար է, մեզնից լավ գրագետ հայերեն գիտեր եւ իր եղբայրը, որովհետեւ գնա երկրորդ համաշխարհային մասնակցել պատերազմին, փոխել է անուն ազգանունը հայկական Գևորգ, չի դեմ ինչ ազգանում որացա Յանովեր, գնացել է պատերազմ, քանի լեհերին չէին տանի պատերազմ։ Եվ նա եւ ինքը հայ է ներկայացել, կարող էր ռուսի ազգանուն վերցնել, բայց Ստանիսլավ Գադաճեկը չփոխեց անուն ազգանունը, մնաց լեհերեն լեհ եւ ինձ լեհեր բարեր գսորվեցներ եւ շատ օգուտ տվեց իմ իջալոց Կանադայում լեհեր հետ շփվելուց։ Այո, դա լեհերը շատ կան այդ։ Այո, շատ կան լեհերը եւ ինչ են խնդիրը, որ ինքը շատ մաքուր հայերեն գխոսել։ Հայերենը այնքան գիտեր, այն ցեպի գիտեր, այդ մի հատ նվիրյալ մարդ էր Հայաստանին, գսեմ ինձ ուջի Լեհաստան չես էր անկախությունից հետո, էքսեսիկ իմ հայրենիքս։ Այսինքն ինքը համարեգը Հայաստանը իր հայրենիքը, ինձ համար իրենից լավ հայ, ես շատ կան այդ ցեպ հայեր, որ հայ չեն ծնունդով, ապրելով Հայաստանում իրանք ավելի լավ հայ են դառել։ Իմ ասածը դա է։ Իմ ասածը դա է, եւ ոչ միայն Հայաստանում ապրելով, տես, մենք խոսում ենք ցեղասպանության որբերի մասին, բայց բոլոր խնամակալ օրիորդները, որ եկան իրանց ամբողջ կյանքը երիտասարդությունը զոհեցին հայ որբեր պահելու համար, մեկը իսպանացի էր, մյուսը դանիացի էր, երրորդը կանադացի էր, չորրորդը ամերիկացի էր։ Հիմա ասենք Իռլանդիայից եկան, քանի անգլիացիներ եկան, տարբեր երկրներից հայաներ են, տարբեր երկրներից են հայերի շատ, այո։ Հա, հիմա ասենք, որ իրենք հայ չեն, իրենք պակաս են, արա, իմ կարծիքով չափանիշ հետեւյալը պիտի լինի։ Որ արդյոք տվյալ անձը Հայաստանի եւ հայ ժողովրդի համար ինչ է արել, ինչ արդյունք է տվել։ Եվ այդ տեսանկյունից մենք պետք է գնահատենք որևէ մեկին, անկախ իր ազգային պատկանելությունից։ Ազգային պատկանելությունը դեռևս պարտավորեցնում է մեզ Հայաստանի համար բան անել։ Ի այն մարդ, ով հայ չի Հայաստանի համար մի բան անում, իմ աչքին ավելի բարձր է, որտեղ ինքը պարտավորությունը չունի անելու, չէ՞։ Բայց մարդն անում է։ Սվետանա, Սվետանա Պարտալևան, Բուլղարուհին, որ եկավ, ինչ գործունեություն կատարեց։ Կյաժը, շատ-շատեր եկան։ Կյաժը, Սերգեյը։ Շատեր եկան, որ եկել են, արել են, էլի կան են դեռ։ Նույն սփյուռքի մեջ, ինչա սփյուռքի մեջ օտարագիները մեզ չեն օգտում, չենք համագործակցում իրար հետ, համագործակցում ենք, անում են այդ ձևը եւ դնել ծագումնաբանություն, հետո էլեմ ասում, այս հակահրեությունը, որը ներշնչվել է, դա հայերին բնորոշ գիծ չի եղել, դա դրսից ներմուծված է, դրսից ներմուծված է, որովհետեւ դա քաղաքական պատմ է։ Ես հիմա կսեմ քեզ, որտեղից է ներմուծված։ Ես այդ ամենի ուսումնասիրել եմ, շատ հետաքրքիր էր ինձ համար, նախ ինչի ցեղասպանություն, որը ես երկար տարիներ ուսումնասիրեցի համացանցը, երբ որ արդեն շատ նյութեր կային, առաջի հարցը եղավ, ինչի ցեղասպանություն 500 տարի ապրելուց եւ տարբեր սուլտանների կողմից բավականին հայերին աջակցություն է ցուցաբերվել, տնտեսությունը բարձրացել է, հայերը սկսել են աճել եւ բանկային համակարգի մեջ են եղել, կառավարության մեջ են եղել, սուլտանների Մեհմեդ Երամելի կար, չէ՞, Սուլտան Աբդուլհամիդի հայրը, որ կնա հայր, չէ՞, հայուի էր հիմնական կինը, եւ շատ մեծ 33 թուրքական 33 թուրքական սուլտաններից մենակ մեկի թե երկուսի մայրն է եղել թուրք, մնացած օտարար ազգի են եղել։ Այո, եւ չմոռանանք Ենիչերների մեր պատմությունը, որ թուրքերի մեջ Ենիչերները որպես երեխաներ կա։ Այո, լավ օրինակ է։ Հիմա ասենք, հայկական ցակումով Ենիչերնա լավ, թե հրեական ցակումով Բագրատունի Թագավորը։ Որ դրան չափ են։ Այո, դա շատ կարևոր է իմանալը, որ նայեք, այս դա հոյակապ հարց է, ես կուզենայի այդ հարցի պատասխանը հերթով գրեմ, ովքեր որ մեզ գնային, ու գնասեն։ Հաջորդ բանը, որ կուզեի բանանեի, այդ հարցին ինչի համար ցեղասպանություն, եւ երբ որ այդ հարցին անդրադարձա, գիտես մինչեւ ուր գնացին բանը, ուսումնասիրությունը, այնքան խորացա, որ հասա մինչեւ Անգլիայի եւ Ամերիկայի հարաբերություններին, Ֆրանսիայի, Ամերիկայի եւ Գերմանիայի, Անգլիայի հարաբերությունները, երբ է սկսվել, որ Ամերիկան անկախություն ձեռք բերեց թագավորությունից։ Այսինքն
այդ ժամանակ կդրվավ անգլիական միջազգային այդ շուկայական այդ շղթան, որ ունեին իրենք Չինաստանով, Հոնկոնգով, ամեն ինչով, Ամերիկայով, Կանադայով եւ այլն, այդ ամեն ինչը կտրեց Ամերիկան։ Եվ իրենց պետք էր, որպեսզի իրենք ավելի կարճ ճանապարհով Հնդկաստան եւ Չինաստան հասնեն։ Ամենակարճ ճանապարհը Ատլանտիկ օվկիանոսով էր, Ամերիկայի միջոցով էր։ Դեմի իրենք պետք է ավելի երկար ճանապարհ գնան, կամ ցամաքային ճանապարհ, եւ Բաղդադ, Բեռլին այդ երկաթգիծը փորձեցին կառուցեն, որ ավելի արագ հասնեն Պարսի ծոծ եւ Պարսի ծոծով Հնդկաստան եւ Չինաստան, որի ճանապարհը Չէ, բայց Բեռլինից Բաղդադը, Բեռլինից Բաղդադը դա գերմանական ծրագիր էր։ Այո, Բեռլինից Բաղդադ էր, էլի։ Եվ բանը իրենց առաջի ծրագիրը Ռուսաստանով Տրանսսիբիրյան այդ մագիստրալն էր, երկաթգիծը, որտեղ Նիկոլայ առաջինի հետ հարաբերությունները խզվավ օլիգարխիայի, որ ինքը միշտամատ ցույց տվեց, այսօր չեք են ծրի չպետք է օգտագործեք, պետք է վճարեք, պետք է մաքս վճարեք։ Իրենք էլ որոշին Բեռլին Բաղդադը, այս ժամանակ օլիգարխների շահերը խաչվեցին, այսինքն իրար հետ խաչած դեպեցին, որտեղ որ Բեռլին Բաղդադը երկաթուղին կառուցեին, որտեղ եւ դոնմենները օգտվելով Գերմանիայի հովարավորությունից, ինչպես որ Ջեմալ Փաշան գսորվեր, չէ՞, որ բանում գսորվեր, Թուրքիայում գսորվեր, Գերմանիայում գսորվեր ինքը, ռազմական ակադեմիայում, եւ Էնվեր Փաշանը ընտեղ եղել է ռազմական գծորդ։ Այո, եւ իրենք փաստորեն ինչ երեցին, դոնմենների միջոցով, Սալոնիկի դոնմենների միջոցով հեղաշրջում կատարեցին։ Եվ հավասարություն, եղբայրություն, բարեկամություն այդ լոզունգի տակը եկան, նստան հայերի հետ միացան, իհարկե շատ հայեր միացան, եկան պարլամենտ եւ այլն, բայց իրենց հետագա ծրագրերը մենք տեղյակ չենք, թե ինչ պիտի կատարվի։ Եվ երբ որ տեսան, որ այս ճանապարհին, հենց ճանապարհաշինությունը կանցնի հիմնականում հայկական հողերով, եւ հայերը թույլ չպիտի տան հեշտությամբ այդ ամեն ինչը կատարվի, եւ արդեն նախապատրաստվի առաջի համաշխարհային պատերազմի հետ դրույթները, իրենք նախապատրաստեցին պլան B, ինչպես սա։ Այսինքն հայերին մաքրել, տեղահանել, որը որ հետագայում իրականացրեցին, այսինքն 15-ը թվին սկսվավ այդ ամեն ինչը սպանություններով եւ ճերասպանությունը այդտեղ եղավ։ Եվ կայզերը, որը որ նաեւ ֆինանսավորել էր Ալեքսանդր Պարուսի բանկերի միջոցով եւ այդ ամեն ինչի բոլորս արդեն տեղյակ ենք այդ պատմությունից, եւ այս ամեն ինչ երբ որ իհայտելի չէր եկել, ինչ եղավ գերմանական այդ օգեցի ֆաշիստները, որոնք որ նացիոնալ սոցիալիստները հիմնական ուժերներ, որոնք որ այդ հայերի հսկողության տակ էին վերցրել, հետագայում իրանք եկան ֆաշիստական Գերմանիայի բարձրագույն աֆիցերներ տարան եւ Օշվիցի կարծեմ եւ այդ փորձը տարան Եվրոպա եւ սկսեցին կիրառել հրեաների դեմ։ Գազային կամերաները, որ երբ որ Սիրիայի դերձորում անապատում ծխով խեղդեցին հայերին, այդ նույն բանը օգտագործեցին հերակայում գազային կամերաների եւ բարարաններ եւ այլն։ Հա։ Այսինքն այդ ամբողջը ճիշտ է, բայց այստեղ հենց խնդիրը դա է, որ երբ որ մենք քննարկում ենք ինչ որ անհատի կամ հատկապես ժողովրդի դերը մեր նկատմամբ, դա երբեք միանշանակ չի։ Պիտի ճիշտ ըստ արարքի գնահատենք։ Չենք կարա ասենք, որ բոլորը վատ են կամ բոլորը լավ, որովհետև եւ ա եղե։ Անկամ թուրքերի մեջ մենք գիտենք տարբեր մարտիկ են եղել, ցավոք սրտի շատ ուկրամասնություն են եղել նրանք, ովքեր որ հայեր նկատմամբ լավ են տրամադրած։ Բայց օրինակ բանը քաղաքապետ է Դիարբեկիրի այդ ժամանակվա Դիարբեկիրի շրջանում եղել են անատ մարդիկ, եղել են Կոնյայի քաղաքապետն եղել, մի երկուսն էլ են եղել, բայց դա փոքր է եղել։ Բայց ինչ վերաբերում է օրինակի համար գերմանացիների, հրեաների եւ այլն, դրանք տարբեր ժամանակներում տարբեր հարաբերություններ են ունեցել եւ այլն։ Այո։ Երբ որ Տիգրան Մեծը եւ դա Ղազար Փարպեցինն է գրում, երբ որ եկավ Պաղեստինը գրավեց այդ վարկությունից առաջի դարում, այո, եւ էլ անջատվավ, էլ հերազանք ու կա, էլ հերազանք ու կա զանգինը, այդ թվում նաեւ վան եւ կատակով խոսքա, չոր ասում են վանեցիները ժելատ են, որտեղ հրեական ծագում ունեն, որտեղ այդտեղ տասնյակ հազարավոր հրեաներ են ապրել, բայց նույնս եմ կրկնում, ծագումը հատկապես երբ որ կնայես 100 ամյակների մեջ, դա դերակատարություն չունի,
որովհետև դերա ինձ որ ասում են հայը ով է, ասում եմ հայը այն մարդն է, որ ինք ունի հայի ինքնագիտակցություն, ինք իրան հայ է համարում, եթե այդ մարդը հայ ազգանունով է, բայց Ռուսաստանում, Ամերիկայում ասում է ես հայ չեմ, ինչ ենք զորով գնում ասում ենք դու հայ ես, ինչքան էլ իր ազգանունը հայկական լինի, մարդը չի ուզում հայ լինի, եւ հակառակը մարդիկ գիտեն որ քարորդ հայ են, հայ ազգանունն էլ չունեն, բայց բան են, հպարտ են իրաց հայկական ծագումով եւ ամեն ինչ անում են, օրինակ Քին Քարդաշյան ընդհանրական եւ փորձել որևէ մեկին կլնեմ ես կամ մյուսը, մյուսը ասել որ էսի հայա, ուզբեկա թե չեչենա, դրանով չի գնահատվում, ընդհանրակը ես շատ ուզեի հետաքրքիր արմատները, ես երբ որ սկսեցի ուսումնասիրել այս հրատարակչությունը, որ կա հայերի մեջ, որը որ գուկա ոչ թե հրեայի լավի կամ բադի գործունեությունից, այլ սա պրոպագանդայի արդյունք է, դա նույնպես հետևել եմ, թե ուրդեղից գուկա, հիմնական ծագումը պետք է փնտրել հենց թուրքական բանի, արդակին բանի շպիոնական հետ ցանցից։ Այ հիմա ես ասեմ քեզ, ես միշտ գրում եմ, երբ որ հայերը սկսում են գրել, հրյաները մեզ կազմակերպեցին, կոտորեցին, ես արեցին, քրդերը կոտորեցին, ասեմ լսե, դուք թուրքական հետախուզության ջրաղացին ջուր եք լցնում, որտեղ նա ուզում է կազմակերպման պատասխանատվությունը դնի հրյաների վրա, իսկ կոտորածների իրականացումը քրդերի վրա, եւ ասի ես մաքուր եւ սուրբ եմ, մաքուր եւ սուրբ եմ, դուք ինչ եք ուզում մեզանից, անկախ նրանից, թե տվյալ անձը, թուրքական պաշտոնյան, ինչ ծագում է ունեցել, հրեական, հայկական, թուրքական, չերկեզական, եւ կատարողները ինչ ծագում են ունեցել, էլի քուրդ, չերկեզ եւ այլն, միևնույնն է, բոլորը թուրք են, որտեղ դա պատասխանատվությունը կերեք է, եւ այո, եւ պատասխանատվությունը կրում է Թուրքիան, եւ պետք չի չհասկանալով ուտել է թուրքական կուտը, պրոպագանդիստական կուտը եւ թուրքերին փորձել սրբագործել, սա է իրականությունը։ Հիմա մենք ահագին խոսեցինք, երևի ամփոփենք արդեն, վերջացնենք։ Չէ, մի հատ մեր հայերը ծարավեն նման խոսակցության իմիջայլս բարո պաշտ, եկեք մի քիչ բանենք, խոսենք, ես կուզենայի բանի հիմնական բաների ես հայտարարության մասին նաեւ խոսենք, որ ես ազգային դեմոկրատական թեվ ստեղծելու, ժողովրդաբարական թեվ ստեղծելու գաղափարը շատերը չեն հասկնա, սա ազգային դեմոկրատական National Democratic Party, Կանադայում կա NDP, սա պարտի չի, սա փոլ է, շարժում նույն ծրագրով, որ ազգային դեմոկրատիան զարգանա եւ ոչ թե գլոբալ դեմոկրատիան, գլոբալ դեմոկրատիան ինքը կրնա զարգանա առանց մեզի, առանց մեր մասնակցության եւ մեզի հետ միասին, կապ չունի, այսօր աշխարհը պիտի նայենք երկու բանով, այսինքն այս ուսումնասիրությունները որ կկատարեի, ես տեսա թե Անգլիան ինչի համար է այսքան հարստացել, տեսա այդ ուսումնասիրությունների արդյունքում 19-21-րդ դարը ինչ տեսակ զարգացումներ է եղել տնտեսությունների մեջ եւ ինչի համար գլոբալիզացիան է եկել, որին ես դեմ, գլոբալիզացիան չի աշխատի ազգային պետությունների, ինչպես որ Թրամփը հայտարարեց, պետք է ուժը դնենք ազգային պետությունների եւ ազգային entity-ների վրա, այսինքն երևույթների վրա, pedagogan, ոչ թե գլոբալիզացիայով զբաղվենք, որը անհույց է, եւ ինքը շատ ճիշտ դուրս է գավ փաստորեն այսօր ազգային pedagogությունները ավելի հզորանալու շանս ունեն, քան գլոբալ այդ ամեն ինչը, որ գրել տարբեր գլոբալիստական գաղափարախոսություններով մարդիկ։ Կորոնավիրուսը տանում է դրան։ Այո, կորոնավիրուսը ցավոք է դրան կտանի եւ Բիլ Գեյցի այդ հայտարարությունը, որ 7 միլիարդ մարդ պետք է վակցինացիայի ենթարկվի, հենց իր YouTube-ի կանալում։ Ես պատկերացրեցի, հաշվարկ կկատարենք, եթե 7 միլիարդ հոգու $10-ով այդ վակցինը վաճառեն եւ անպայման անձնագիր տան եւ պարտադիր վակցինան ներնի, պատկերացնեք ինչքան փող շահեցին իրան, 70 միլիոն։ Չէ, այդ էլի հաստատ տվող չկա Գեյցի, հələ Գեյցը փող են վերցնել, հələ Գեյցը դի փող վճարել, որ լույս տան կենենք, ուրեմն իհարկե դիվետի այդպես չի, հա, բայց դես հարցը, այո, հարցը դու ես պատասխան,
ca իրավաբանական տերմինոլոգիա, դու շատ լավ գիտես, ca կոմերցիալ իրավունք, ca հողի տարածքի իրավունքը, ca ծովային իրավունքը. Այսինքն, դա գլոբալ օրենքներ են, որ մարդիկ աշխատին ըստ այդ օրենքների. Այսինքն, բոլոր երկրները, հռոմեական իրավաբանական կոդը կա, եւ կա մյուսը, Ֆրանսիան կօգտագործի, Քվեբեկը նույնպես. Այսինքն, այդ հիմա կա բանը, ծովային օրենքները, ծովի մեջ ինչպեսի օրենքներ կաշխատին, որին որ կենտարկվի ամբողջ աշխարհը, եւ դա ընդունված օրենք է, ոչ մեկ չի խախտի, քանի ca այդ ծովային, այդ ծովահենների դեմ պայքար միասին կպայքարեն, դա գլոբալ պայքար է. Բայց երբ որ հարցը կուկա երկիրների, երկրներին է, ամեն երկիր իր ներսը իր օրենսդրությունը ունի, որը հարմարված է իր ազգային էթնոսի յուրահատուկ բանին, կեցվածքին, իրենց ավանդություններին. Այսինքն դա խախտել, այսինքն մի գնանք մենք Ճապոնիայում, ես նույն բանը կագեբեի փախած շունը հանդերը Բեզմենովը, հա, Բեզմենովը կսե Ճապոնիայի մոտ հիմի Որեշտայն այն ժամանակ, ասենք 13-րդ դարում փոշեկուն փորձեին վաճառեին կսե շատ մեծ ուրախությամբ իրանց կճանաբարեին 3 տարին, այսինքն չկա, եթե կան կբռնեն գլուխը կկտրեին, այսինքն իրանց այդ օրենքները լրիվ ուրիշ ձևի է, դուք չես կրակու բանով ինչ ասած բիբլիայով գնաս մտնես բանը մեսկիտ եւ քարոս կարտաս, այո, դա չի կարելի, այսինքն դա է, բայց երբ որ կուկա տնտեսական գործունեությունը, դա գլոբալ է, մենք չենք կրնա մեզի փագենք, ու ասենք գիտեք ինչ կա, մենք տնտեսական զարգացումը կտեսնենք մենակ Հայաստանի ներսում, դրսում չենք կրնա. Այն չտեղ է, որ գլոբալ դի մտածեն։ Եվ եթե այո, ես կուզեմ երկու բան ասեմ այս հարցի շուրջը։ Ամեն ինչ իհարկե կարևորը եւ ճիշտը, որ ասում են ոսկե միջինն է։ Ուղղակի արստենա թե ոսկե միջին ասելով ով ինչ հասկանում։ Չի կարող պատահի որևէ երկիր, ել չեմ խոսում Հայաստան նման փոքր երկիր, այսօր աշխարից մեկուսանա եւ կարողանա բարեկեցիկ ապրել։ Աշխարի ամենաանկախ երկիրը եւ գլոբալիզացիայով դա Էնվեր Խոջայի ժամանակվա Ալբանիան էր, որը ոչ մեկի հետ ոչ մի կապ չուներ եւ կով արարածելով, ոչխար արարածելով ապրում էր։ Հիմա մենք արդյոք նման Հայաստան ենք։ Իհարկե չենք ուզենա նման Հայաստան, չենք էլ կարող ուզենալ, որտեղ մենք շտամիներով շրջապատված ենք, մենք պետք ունենան զենք, զինատեխնիկա, այդ ամբողջ օգտագործող մարդիկ եւ Եմ բնույթով էլ այդ ձև ենք, այսինքն մենք գիտության մշակույթի ձգտող են։ Այո։ Պարզապես այդ է Ճապոնիայի օրինակը լավ օրինակ է, որ իրենք կարողացան եւ լինել ժամանակակից պետություն եւ լինել ազգային միաժամանակ։ Շատ կարևոր կարողացան անել։ Այո։ Հա, որտեղ այսօր եթե Հայաստանը չլինի համաշխարհային կապերով երկիր, ինքը շուկա չունի, ինքը ներդրումների կարիք ունի։ Ինքը հազար ու մի բան է, մյուս կողմից։ Երբ որ մենք տեսեք խոսում ենք Սփյուռքի մասին, բա մենք արդեն Սփյուռքի հետ հարաբերվելով աշխարհի հետ ենք հարաբերվում։ Մենք մոռանում ենք, որ այդ Ամերիկա հայը առաջին հերթին Ամերիկայի քաղաքացի է։ Այո։ Այդ մեր տեսանկյունից ինքը Ամերիկա հայ, Ամերիկայի տեսանկյունից ինքը ամերիկացի է, կանադայի տեսանկյունից ինքը կանադացի է։ Այսինքն երբ որ մենք եթե չուզենան գլոբալ հարաբերություններ զարգացնել, ուրեմն չէ՞ որ մենք Սփյուռքի հետ այդ սախ հարաբերությունները խզենք։ Լավ, 100%։ Ահա, դե դրա համար մենք պետք է կարողանանք այնպես զարգացնենք մեր, եթե մենք տնտեսապես Հայաստանը զարգացնենք, ես մի ձևակերպում ունեի, մոտավորապես այսպես է, որ բանը տնտեսությունը ապազգային է, մշակույթ գիտությունը վերազգային է, մշակույթն ազգային։ Այսինքն տնտեսությունը չի կարող լինի ազգային, տնտեսությունը տեխնոլոգիա, դա դու կարաս վերցնես ամերիկյան կամ ճապոնական տեխնոլոգիան, բերես դնես Հայաստանում եւ դրանով տեքստիլ անես, չգիտեմ բան անես, բայց դու այդ դի զարգացնես, որտիսի հիմա վրա քո ազգային մշակույթը զարգացնես, այդ մշակույթը փող ազու եւ շատ փող ազու։ Այսօր, որ մարդիկ կարողանում են իրենց ֆիլմերը
Դասեք նայեք մեր հարևան բանը նայեք, Ադրբեջանը, որ մշակույթից ոչինչա, բայց քանի որ հսկայական փող ա դնում, իրենք վարձում են աշխարի լավագույն պատկերասրահները, ցուցադրություն են կազմակերպում, իրենք վարձում են լավագույն արվեստաբանների և ադրբեջանական գորգագործության մասին հաստգրքեր են գրում, այն դեպքում երբ այդ գորգերի 90%-ը Ղարաբաղյան գորգեր են կամ պարսկական գորգեր են, այո, դա այդ ամբողջ ասածս որն է, դու տեսություն ունենաս, որովհետև կարողանաս զարգացնել գիտությունն ու մշակույթը, հակառակ դեպքում մենք չենք կարող, հետո ես չեմ ընդունում մարդիկ կան, որ ինձ ասենք նույն Facebook-ով բանակրում, որ ինքը արևմուտքի արժեքներին դեմ է, Էլեզը բացարձակ վերացական, առանց նշելու ինչին ա դեմ, դեռ չկա արևմուտք արևել, երբ որ ասում եմ, բայց դեռ դու դեմ ես, ինչ ես ամերիկյան կոմպյուտերով, ամերիկյան ինտերնետով, ամերիկյան Facebook-ով ինձ գրում, չէ՞ այդ ամբողջը նույն արևմտյան ամերիկյան ա, մի ընդունի տեխնոլոգիաները տրեխներ Եվ կները ամերիկա հայ են, որ ունի հայֆոնը։ Ներկայացնում են, չէ, հետո ասում են, որ արևմուտքում բանա, բարոյականությունը ցածր է եւ այլն, եւ բարոյական ասելով ցավոք սրտի մենակ միջսերային հարաբերություն են հասկանում։ Իսկ բարոյականությունը շատ ավելի լայն բանա, որ դա կաշառք վերանող դատավորը անբարոյական է, պարտադիր չի ինչ որ սերական հարաբերություն։ Բայց նույն ասում եմ, եթե ախպեր ձեր համար բարոյականությունը սերական վարքագծին հավասար է, մի հատ գնացեք տեսեք Հնդկաստանի սիրո տաճարներում ինչ պատկերներ կան, գնացեք արևելյան հարեմներում տեսեք ինչ է, նոր կհասկանաք արևելքն ու արևմուտքը որն է, ասածս ո՞ն է, որ ամեն մարդ այն է տեսնում, ինչ ուզում է տեսնի, եթե այդ մարդկանց աչքերը ամբողջ արևմտյան մշակույթի մեջ կենտրոնացված է մի քանի մենակ տեղական այլասերվածությանը դա շատ այլասերվածության վրա հիմա շատերը հենա Կանադա էս ապրում, կարաս ասես որ Կանադան այլասերված երկիր է, չէ, կուլտուրական նորմալ երկիր է, շատեր լավ երկիր է, բայց պրոպագանդան նենց է անում, որ չիմացող մարդին թվում է, որ այդ Կանադա ամեն անկյունում եսի ինչ է կատարում եւ այլն, որովհետեւ այդ ամբողջը այս սովետական իներցիայով ադալ մի քիչ կենտրոնանամ հենց մեր այս Օնտարիոյի կոնսերվատիվ այս բանը Ռոբֆորդի Ֆորդի նոր իշխանական գալուց առաջ բանն էր Քեթրին Վեյնն էր, Քեթրին Վեյնը լեսբիան, այսինքն ինքը կանացի է բանը, բայց փորձեց մտնել կուրիկուլումի մեջ դպրոցական ուսումնական ծրագրի մեջ համասերամոլների մասին կրթվածության գրականություն, բայց շատ մարդիկ ոտքի կանգնեցին եւ հանեցին Քեթրին Վեյնին եւ եկավ Ռոբֆորդը, որը արգելեց այդ ուսումնական ծրագիրը եւ հետո եկան ժողովրդավարության, երիտասարդական ժողովրդավարությունը, ժողովրդը կլինի ամենաուժեղ պատնեշը նման բաների դեմ, այո, եւ ինչ եղավ, Ռոբֆորդը երբ որ եկավ արգելեց դա, արգելեց նաեւ ոստիկաններին, այդ համասերամոլների երթին մասնակցեն համազգեստով, առաջ կմասնակցեին, հիմի այլևս չեն մասնակցե, եւ այդ համասերամոլների շեկերտը այդքան մեծ աղբուկ կանե ինչի համար, քանի ամբողջ աշխարհից կուկան, քանակը ցույց կտան, որ մեծ է, իսկ կառավարությունը ինքը կսա, հա դուք եք մարդը ինձ համար հարգատու եք, ինձ համար կապ չունի ձեր սերական կողմնորոշումը, կարևորը դուք հարգատու եք եւ ինձ վճարեք, այստեղ մարդու իրավունքների, եթե մարդիկ խոսեն իմ իրավունքները կամ մարդու իրավունքների մասին եւ գմոռանան, որ մեր պետության սահմանադրության մեջ կա այդ համասերամորների իրավունքների պաշտպանվածությունը, որ մարդաճաճությունը արգելված է օրենքով, չեն հասկնա, որ այդ ամեն ինչը եղել է, որովհետեւ մենք Եվրոպային ցույց տանք, որ մենք այն հուտ գործիքների երկիրը չենք այլևս բոլշևիկյան, որ համասերամորներին բանդ մտցնենք, բայց այլասերման քարոզը, որ կկատարվի այսօր, որը որ այնց հետ կկապվի Սորոսի հիմնադրամի հետ, դա պետք է ինչ-որտեղ սահմանափակում մտցնենք, որպեսզի այդ այլասերվածությունը մեր երեխեքին չհասնի, այսինքն Կանադայի մեջ արգելվա պետք, չնայած սերական այդ դասիրակությունը կկատարվի,
Բայց դպրոցի մագարտակը այսօր կուզեն դարձնեն խորհրդային դպրոցի մագարտակի, խորհրդային համակարգը կուզեն մտցնեն միջալոց։ Այո։ Եվ շատ ճիշտ գրագետ համակարգը, իսկ Հայաստանը դեռից կուզեն դուրս էր տա։ Դա ինձ քիչ մի քիչ զարմացրեց, եւ մեր կրթության, գիտության, մշակույթի ես ինչ որ հիբրիդային նախարարության հիբրիդային կերպարը, որին չեմ հարկեն տարապես Արայիկ Հարությունյանին, ինչի համար քանի հայոց պատմություն, քաղաքականություն եւ լեզուն այդ բաները ծրագրերը համալսարանից բարձրագույն ուսումնական հաստատություններից հաստորեն հանես դարձրեց ցանկացողը կարող է գա, այսինքն վերցրեց այդ նույն բանի յան Art of War, այսինքն այդ Սզուի Art of War այդ ուղղությամբ վերցրեց տարավ պատի զարգը։ Փոխանակ դեմ առնել, որ պետք է ավելի զարգացնեն եւ ավելի խոր ուսումնասիրեն, քանի չիտենալով քո պատմությունը, ոչ էլ թակավորն է հսը, եթե չգիտես քո պատմությունը, որը շատ կարեւոր է, ուրեմն դու ապագան չես տեսնի ու չես կարող զարգացնես ապագան։ Սովորելով հենց սխալները։ Այո, ես հիմա կուզեմ նայ Գագիկ, հենց քո ասածից կուզեմ վերադառնամ քո առաջի մտքին, երբ որ խոսում էի ազգային ժողովրդավարական այդ բևեռի մասին։ Այո։ Ինչի մենք մի քանի օկով եւ անհատներ, ոչ թե կուսակցականներ, ես ընդհանրապես կուսակցական չեմ, որ բոլորը այն կուսակցան անդամ չեն։ Հա, ստորագրեցինք այդ փաստաթուղթը, որ դա մտադրություն է, դա ձևավորման ընթացք է, դե ավարտված չի, որ Հայաստանում նման բևեռի կարիք կա, անգամ կուսակցություն չէ, բևեռ, այսինքն բևեռ ասելու չեն հասկանում, որ մարդիկ համախմբում են, որովհետեւ այո, եւ ժողովրդավարությունն է Հայաստանին պետք, քրանց դրա չի լինի։ Բայց մենք ուզում ենք, որ դա լինի հայկական, այսինքն ազգային ժողովրդավարություն, ազգային, որը հաշվի առնի մեր երկրի առանձնահատկությունները, դա շատ կարևոր հանգամանք է։ Եվ այդ առանձնահատկությունները տարբեր լինի քաղաքական դաշտում, միայն մենք խոսում ենք մշակութային ենք բանանում, օրինակ ինձ համար հայկական պետությունը, եթե հետամուտ չլինի իր շահերի պաշտպանությանը, այդ թվում նաև տարածքային ամբողջականության վերականգնմանը, իմ համար դա ընդունելի չի, որովհետև իմ համար հայկական պետությունը կարա հարատևի, հզոր լինի, եթե ինքը լինի մեծ, եթե ինքը վերականգնի այդ իր իրավունքները, իր տարածքները։ Ես երկար եմ մտածել սրա մասին, ագին ուսումնասիրություններ եմ արել, այդպես չի, որ ես գիտես պարզապես այսպես էմոցիոնալ հուզական մեր հողերն ա դրա համար։ Հուզական չէ, այդիկ այդ արդեն չէ։ Գործական, որտեվ երբ որ նույն Ուիլսոնը երբ որ այս փաստաթուղթը կազմում էին, եկան էին եզրակացության, որ կենսունակ կարողա լինի Հայաստանը, ինքենց օգտագործում էր viable state, viable state, այսինքն կենսունակ պետություն։ Մենակ այս սահմաններով, երբ որ Հայաստանը ելք կունենա դեպի ծով, երբ որ Հայաստանը որոշակի մեծ տարածք ունենա եւ այլն եւ այլն, եւ այսօր մենք տեսնում ենք, որ այս կորոնավիրուսի պատճառով, երբ որ մեր սահմանները փակվել են եւ կարգին օթանավել չունենք, այո, ստեյցիոն մենք հայտնվել ենք այն Լենինգրադի ստարտափելի վիճակի մեջ։ Այո, մենք հայտնվել ենք 2.5 միլիոն մարդով, հայտնվել ենք բացարձակ շրջապակման, բարձրացակ ինքնամեկուսացման վիճակում։ Դա դրա համար է, այն որ ծովի ելքեր ասում, որ 5-ը նավահանգիստ էր մեզ Վիլսոնը տալիս, ինչ էր տալիս, որ դու քո հարևանից կախում չունենաս, որ քո հարևանը դու ուզած ժամանակ չփակի քո միջազգ, ասի չես կարա գնաց։ Էս շատ կարևոր բաներ են, էս ամբողջ ցավոք սրտի։ Հիմա տեսեք, էս տարի կարևոր տարի է, 100 ամյակներն է, եւ դիմացը ամյակ օգոստոս 10-ին, նոյեմբեր 22-ին Ուիլսոնը իրավարար վճի 100 ամյակն է։ Ես մի ժամանակ նախաձեռնել էի, որ Երևանում կանգնեցվի Ուիլսոնի արձանը, չստացվեց։ Հիմա ես նորից, հա, ես հիմա նորից պիտի նախաձեռնեմ այդ շարժումը, որ եթե գոնե, այսինքն գոնե քաղաքական որոշումն ընդունվի, տեղը հատկացվի, եթե չհասցնենք էլ մինչև նոյեմբեր 22-ը, ամենայն հավանականությամբ չենք հասցնի, բայց տեղում բացվի հուշակար եւ նշվի, որ այստեղ պիտի կանգնեցվի Ուիլսոնի արձանը։ Եվ այդ Ուիլսոնի արձանի համար մենք ոչ մի ցենտ
չպետք է ոչ պետությունից վերցնենք, ոչ էլ այլ պետություններից, այդ հայ ժողովրդի պարքն է, դոլար այլ դոլար, չգիտեմ, դրամ այլ դրամ հավաքել, ու այդ մարդու մշակատոր դնել, որովհետև այդ մարդը այն մարդն է, որի շնորհիվ 100-ից ավել ամերիկյան որբանոցներ էին գործում ամբողջ աշխարհում, որոնց միջով 132,000 հայ որբա անցել և փրկվել է, 132,000, այսինքն այսօրվա թվով 700,000 հայ իրականքով պարտական է Ուիլսոնին և ամերիկյան ժողովրդին բնականա, բայց նախագահն է եղել նախաձեռնող այդ ամբողջի և դիմել է սեփական ժողովրդին, այն սա է, հիմա տեսեք, Նիերիս դրիլիվ ֆոնդը քանի միլիոն դոլար էր հավաքել այն ժամանակի միլիոն դոլար 113 որը սենատի բանաձև մեջ էլ ամրագրված է այո այսինքն այդ ամբողջը որը այսօրվա չափով մոտ 2 միլիարդ է եւ նաեւ ուրիշ բաներ են եղել բայց ասածս որ նրանք որոնք գլոբալիզացիայի դեմ են ընդհանուր առմամբ առանց մասնավորեցնելու թե գլոբալիզացիայի որ դրսևորման դեմ են իրանք պետք է հասկանան որ չներ այդ համամարտկային աջակցությունը այդ 132,000 որբերից 100%-ը սովից ներնելու էին հավաքում եւ քանի որ այդ ժամանակ էլ մարդիկ կային փող էին հավաքում եւ օգտում էին կա այստեղ փաստաթղթեր կան Հայաստանում էլ շատ կա դեռևս դու որ Կազաչի պոստը բան այդ մեծ որբանոցները ամերիկյան որ եղելա Գյումրին եղելա Գյումրին եղելա աշխարի ամենամեծ որբանոցը եղելա մի շրջան որ Գյումրիում 25,000 որբեր պահվում միաժամանակ 25,000 որ դամար կոչվում է սբանը Orphan City որբ քաղաքը որովհետև այդտեղ այնքան որբ կա եւ այսօր որ դու գյումրեցներին հարցնես այնքան մարդ կա որ այդ որբանոցների բաներն են, սերունդներն են, եւ Գյումրի եւ տարբեր տեղեր։ Դե էսա, այդ էլ գլոբալիզացիայի լավ դրսևորումն է։ Ուրեմն միայն չվերցենք, ասենք վատն է։ Եթե որևէ մեկին միասեռականությունը հուզում է, թողի չդառնա միասեռական, իրանով աստիպում։ Թող եթե ինչ որ մի բան այն չի, կա ժողովրդավար կարգ, դրա համար դու համապատասխան ստորագրի հավաք ես համանում, համապատասխան չգիտեմ ցույց ես անում դիմում ես քո պատգամավորին եւ օրենքով չարքելված ձևերով քո տեսակետես արտահայտում։ Լավ։ Որևէ իշխանություն չի կարող դեմ լինել ժողովրդի կամքին, եթե դա իսկապես համաժողովրդական ցանկություն լինի, որևէ երկիր քո բերած օրինակն էլ Օնտարիոյի Իսրայել ճույց տվեց։ Հիմա օրինակ Կանադա, Կանադայում ցույց է Տորոնտոյում, որբիսի բիզնեսները սկսեն բացել։ Եվ հիվանդանոցներում սկսեն բանը բժշկական գործողություններ կատարեն, մարդիկ կմեռնեն դուրը։ Այսինքն վախեցել են այս վիրուսից, մարդկանց տուն են դրել եւ պետք է անպայման օպերացիա կատարվի, մարդիկ չեն եղել, մահացել են։ Եվ մի արդեն մարդիկ ոտքի են ելել պահանջել Ռոքֆորդից, որպեսզի բանը, իսկ Ռոքֆորդը շատ կոբիդ արդարադություն ունեց, տեսավ որ բոլորը համարյա իմիգրանտներ են, սա բռնենք բոլորին հետ կուղարկենք իրանց երկրները։ Այս դրա համար մենակ դերտան վաղը շապատորը այդ ցույցին մասնակցեմ, պահանջեմ որ Ռոքֆորդը ներողություն խնդրեմ բոլորին։ Այսինքն սա ժողովրդավարություն է։ Իհարկե, ասեմ, Երևանն էլ շատ վիճակի այդ առումով խառն է, մի կողմից իսկապես ժողովրդի մի զգալի մաս ուզում է դուրս գա աշխատանքի, որովհետև հացի խնդիրը մարդիկ չունեն կուտակած փող, որ կարողանան ապրեն։ Այսինքն ժողովրդի մի 70%-ը ապրում է ընդհանրապես աշխատավարձից աշխատավարձ կամ այդ օրական փող աշխատելով, այնպես չի որ մարդունը փող ունի, կար ասենք 5 ամիս էլ չաշխատի ապրի, դրան քիչ են։ Բայց մյուս կողմից էլ երբ որ մենք թվերն ենք նայում, օրինակ այսօր 163 կարծեմ նոր հիվանդ էր եւ 2 թե 3 զո, այսինքն գնալով էլ շատանում է մյուս կողմից այստեղ եւ առաջիկա մենք դեռ չենք հասել բարձակետի ամենայն հավանականությամբ մայիսի վերջին հա ամենայն հավանականությամբ մենք մայիսի վերջին նոր Հայաստանում կլինի բարձակետը որ նշանակում է դրանք տասնյակ հազարավոր հիվանդներ են լինելու եւ հարյուրավոր ծանր հիվանդներ եւ այստեղ խնդիրը նաեւ որ այդ ծանր հիվանդների համար արդյոք կբավարարի մեր այդ արեստական շնչառության սարքերը թե չէ
Երկու շաբաթ առաջ զուն եկավ, ահագին ցրտահարություններ եղավ, արդեն ծաղկած սառեր եւ այլն։ Սկսած Աբովյանից վերև ձուն դրեց, այսինքն այդ շատ անգամ քանակեր ձուն եկավ։ Ուզում ասեմ, շատ վատ տարի է այս տարի։ Շատ դժվար է վիճակը, փաստորեն մենք էլ պահանջենք Սուլտան օրինակ աշխատեն, որպեսզի փող վաստակեն, որ մարդիկ կնանան տանիք պահեն։ Բայց պետք է հերավորությունները պահպանելով։ Արաջան, կանջատվի։ Հիմա ես էլ հետաքրքիր նայում եմ այս գրողներին, ասենք մենք էլ նստել ենք հրեաների գող թեկանու բան։ Մեր հերախոսները տարածել են Զանգերկու կա։ Քալիսա, չէ, ես էս տակի գրածներն եմ ասում, ասենք մարդիկ լսում են, ու ասենք չեն կարում հասկանան ինչի մասին է խոսքը։ Ոնց որ իրա ուղեղի մեջ մտցելն են, այդպես էլ կան։ Տարբեր են մարդիկ։ Գիտեք, ես չեմ նեղվում նման բաներից։ Ասում եմ, գիտեք, ոնց որ մարդիկ չեն կարող բոլորը ընդունեն եւ լսեն, ասենք սիմֆոնիկ երաժշտություն, որովհետեւ այդ սիմֆոնիկ երաժշտության համար կապը կկտրի։ Ինչ? Կկտրի կապը։ Երևի երևի Wi-Fi-ը կամ է հեռախոսը տակցել է, հիմա դմա է հեռախոսը, եթե տակ է, ուրեմն մի քիչ տակ չի առանձնապես։ Վտանգ։ Ուրեմն, Արաջան, հելա, ի՞նչ անենք, ընդհատենք միգուցե եք մի ուրիշ օր էլ հետո խոսանք, այսօր բանանք, ես կարող սահմանապատ։ Իմ կարծիքով շարունակենք այս թեման մեկ ուրիշ օր, կա վաղը կամ երբ հարմար է։ Շատ հետաքրքիր զրույց եղավ եւ կարեւոր էր, որ մարդիկ իմանան։ Այո, արի այսպես անենք, Դագի։ Այո։ Դու մի հատ կկարդաս այս տակի գրածները եւ մեջը հարցեր կլինի կամ բաներ։ Այո։ Հա, մի վաղը կամ մյուս օրը երերի վաղը թողենք, թող մի քիչ իրան գրեն։ Այո։ Մյուս օրը, այսօր չորեք շաբթի է, չէ՞։ Ոնց։ Հա, ուրբաթորը։ Դե, ուրբաթորը, կարճ ասած, դու այդ հարցերը, բաները եւ մեջը ցանկ ներկայացնես, դրա շուրջ խոսանք։ Հա։ Չստացվի, որ մենակ խոսում են։ Թող մարդիկ իրաց տեսակետը ասեն, ինչի հետ համաձայն չեն կամ ինչում են մեղադրում։ Հասկանում ես։ Այո։ Հա, հա, եթե մարդիկ գտնում են, հա, ու այդ հարցերին կպատասխանենք խոսանք։ Հա, այս հարցը շարունակենք եւ շատ հետաքրքիր զրույց եղավ եւ նորից մարդիկ թող միանան եւ մենք շատ ուրախությամբ, մեծ ուրախությամբ կպատասխանենք այդ հարցերին, որը որ կառանձնացնենք իհարկե կամ գրավոր կպատասխանենք մեր մեկնաբանություններով կամ կարդագրենք եւ այդ հարցերի շուրջ, որը որ շատ կարեւոր է հուզող, այդ հարցերի շուրջ նույնպես կխոսենք, առաջին։ Դամ պայման։ Հա։ Դե հաջողություն քեզ։ Եղավ, շատ շնորհակալություն հարկերից, շատ շատ արդակարգ է եւ միացեք նաեւ մեզի երկու անգամ էկրանին խփեցիր անջատ դարավորի շուկության։ Եվ եկեք միացեք մի ուրբաթորը, ուրեմն էլ ես նույն ժամին մենք կհանդիպինք, կմաղթեմ եւ պարոն Պապյան, շատ շնորհակալություն եւ երախտագիտությունս ձեզ, որ միացաք մեզի, առաջին բոլորին։ Եղավ, սիրով կհանդիպենք, բոլոր հարցերին կանդրադառնանք։ Իրար սիրով, իրար հարգելով։ Հաջողություն։ Հաջողություն։ Շնորհակալություն։